Սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր Անգլիայից մեր եղբայրը, մեր Փոլ Մանուկ Պողոս եղբայրը հյուր է մեր մեջ եւ խնդրենք, որ ինքը գա առաջ, իր սրտի խոսքը կամ ինչ որ պատգամ, ինչ ինքը կցանկանա, համեցեք Փոլ եղբայր։ Ես շատ շնորհակալ եմ, որ ձեր հետ եմ լալ, շատ վախ եմ։ Աննս Պողոս Մանուկ Դիշչեկանյան, ապրում եմ Իռլանդիա, Հիսուսի Իռլանդիա։ Եվ սիրում եմ ձեզի պես սիրում եմ Հիսուսին, 17 տարեկան են, եւ որ ինչպես որ 20 I decided, ով կարող անգլերեն գիտի, որոշեցի, այո, որոշեցի, որ թե Հիսուսին հետևեմ, այսինքն շատ երկար ժամանակ էր, եւ դժվար ժամանակ էր ինձ համար, 3 տարի, մոտավորապես 3 տարի, էլաթե կարդալ ամեն գոմեն, Սուրբ Գիրքը կարդալ, փնտրել, աղոթել, ծոմ պահել, եւ Սուրբ Գիրքը կսե, որ թե ան, որ կփնտրե, կգտնա, չէ, այս Երեմայան սապապ, եւ այսիկա ճիշտ է, եւ այսիկա ճշմարիտ է, Աստծո խոսքը ճշմարիտ է, եւ ես ուրախ եմ, եւ ես ուրախ եմ, որ թե հետևեցի Հիսուսին, այսիկա իմացեցիս եմ, այսիկա 17 տարեկան էի, եւ այս եղավ մոտավորապես 54 տարե, որ ես կհետևիմ Հիսուսին, այսի ուրախ եմ, եւ հպարտ եմ, որ թե ինձ մեղքերս մաքրեց իր արյունով, ինձ զավակ հաշվեց իր համար, ես ուրախ եմ, միշտ ուրախ եմ, ուրախ եմ, որ իր շնորհքը, ինչպես որ կսեն, իմ վրա թափեց, չէ, թափեց, չէ, եւ ինձի գանչեց, եւ ինչպես որ Ավետարանը, Հովանես Արևադարանին կսե, թե եւ մեզ գանչեց, եւ իր շնորհքը, եւ իր բայց իր գյանքը մեզի տվավ, եւ ես ուրախ եմ այդ կողմեն, եւ ես ուրդեվոր էլ ամ, կսիրեմ հավատացյալներու հետ շփվել, ինչպես որ կսեն հաղորդացություն ունենամ, այսինքն շատ կարևոր է։ Գիշեմ, երբ որ եկա Էդինբուրգ, 24 տարեկան էի, եւ իմ դոկտորաս կպատրաստեի, մեգումը չէի գիտեր, բայց Աստված ինձի առաջնորդեց, եւ եղբայրներուն հոնդեղ տեսնվա, շուտով տեսնվա, ես ուրախ եմ այդ կողմեն, որ Աստված միշտ մեզի առաջնորդե եւ այլ գոգնե, միայն մենք ինչ պիտելանք, ուրեմն իրեն հավատարիմ էլանք, իրեն ապրինք, այդ արդարության, որ մենք մեզի գանչեց, Պողոս առաքյալը կսե, պիտի հետևինք եւ միշտալ հետևինք, ամեն գոմեն, հավատարմությամբ գոմեն, եւ այլ մնանք հավատարիմ մեր Հիսուս Քրիստոսին, չի պիտի ամիշնանք երբեք, ադիկա ինձ համար շատ կարևոր է, էլա թե ամեն գոմեն, ես շատ շփված եմ, տեսակ մարդիկ ներքիդեն ինձի իմ հավատքս, ես ուրախ եմ, ադիկա, եւ ինչպես որ կսեն, ադիկա his opinion sub hokvu kordzin kordze mer meche adiga meng ore org seng der mezile tsrurkus hokvov surpovet vor mer gyankh ispes vor luisela amenun mer gyankh agela amenun mer yerkrin mer urde vor ertank aisinkan adiga shat shat garevor e asika kuzem ktsezi khachalere chvor inchu asika petke mer gyankh Ելա ինչպես որ Պողոս առաքյալը գրե եւ գսե, թե ելա այսպես ավետարաններ բացված եւ այլ գարտացված մարդոց մեն, այսինքն այսօրեր մարդիկ չեն գարտար, ես կբաժնեմ, շատ կբաժնեմ ավետարաններ, ելա թե արաբերեն, հայերեն, անգլերեն, դեսակ դեսակ լեզուներ, ես որը որ
այսինքն շփվում ու կիդամ ինձի կիդեն ես կսիրեմ իրենց սուրբ քիրքը դալ ավերադարանը դալ եւ այդպեսով բայց ինչ է իմ կյանքս ամենքուս կյանքը բիդելա ավերադարան բացված կարդացված ամեն մեկեն որթե մենք ելանք հիսուսին համար ինչպես որ ասավ դուք այդ լույսն եք որ չի պիտի այո այլ միշտ դեսնվի մարդոց մեն չեմ գիտեր ինչ կուզեմ ասեմ բայց պամը կուզեմ ասեմ որ թե այն օրը խոսեցա ինձի հրավիրեցին մեկ դպրոցմը դուք ունի քոս իսկսեն ի վերջին զանգակ վերջին զանգակ չէ ինձի ասին շուտով մաբեսին կարող ես խոսել մեկի չվալեն ասի իհարկե դժվար է բայց սի լավ ու ես ալ իմ հայերենս ադկապ դգար եք ներեք ընձի եվ որ մեկի չպան գա դեներ գա հասնեմ ինչ է անգլերենով շուտով մեկ ավ միտքս որ ասո ժողովուրդը Սայնայի մեջն է ինչ է չոլերու մեջ եվ այլն եվ այդ ժամանակ աստված հայտնեց Մովսեսին, որթե պիտի մեկ դաջարմը պատրաստեն իրեն, չէ՞, ադգակի իշեք դուք։ Եվ գսե թե հիմա անոնը մորցա, ափսոս ինքը գացկոս չեմ գիտեր պան, գսեն մեկ հին ուղթը գա չորորդ քիրկը, կարծիքով չոր քույքի մեջն է, որ գսեթ է և ասված դվավ, անունը չեմ հիմա մորձեր եմ, ասված դվավ իմաստության, չետ է իմաստության ներոթյուն, գիտության հոգին և հասկացողություն հոգին և իմաստություն և այդ արվեստական գողմեն իրենց դվին, որ թե շինեն դեսակ պաներմը և այլեն և բադրաստեն և խորանը բադրաստեն և ամեն ինչը, այսկա կիտեք դուք ամեն, և որ գարող է մենք մեն պանն է, գարող է գարտան, բայց այդպես ով ասի, և այլ ասպես կխոսայի, թե ուրեմն օրորդները ծեզի կիտություն գուդան, և այլ այդ կիտությունը թե լասենք, թե ծեզի գուդան շիրագը, մեր ամեն այստեղ ջարդար սևագը եւ այլն եւ գփացադրեն որ հասկնակ նույնիսկ ալսի մասը մաթեմատիկ ֆիզիկ սորվեցնեն մասը ֆիզիկ սորվեցնեն մասը դեսակ բաներ գսորվեցնեն գբադրաստեն որ թե աբակա նեք եւ աբադկա շտկեք որ հասկանակ ամեն ինչը, ասիք կարևոր է, մենք միայն չէ, միայն ասինքն սրդի մեջը պատ չենք հասկնար, պետք է հասկնանք ամեն ինչը, ու հարգ ադգա մենք սալ, ասինքն իպր հավատացյալներ, մենք եվ որ գարգտանք Սուրբ Քիրքը, պետք է նույնիսկ ալ փակ տրոջ, անոնք որ մեզի գփացադրեն, և մեզի ալ շատ այ աղվոր, ինչպես որ կսեն գարաշնորթեն մեր գոմը, և որ հասկնանք, և նույնիսկ ալ այդ հավատքը աշխատի մեր մեջը, որ մեր կյանքը առաջանա, և այլն։ Բայց մեկ պա մգավոտ շատ կարևոր է ասի, ասիկա շատ կարևոր է, որ ասավ թե և իմաստության հոգին իրենց վրատրավ։ Այսիկա շատ կարևոր է, իմաստությունը մեզ, մանավանդ մեզ իպր հավատացյալներ, իհարկե ամեն մեկ պետք է ադիկա իմաստություն, այսիկա շատ կարևոր է, չէ որ ինչու ես կարող եմ, այսինքն հասկնալ, կարող եմ գիտություն, շատ այսինքն էլեկտրոնիկ և այլ ամեն ինչ գիտեմ ես, բայց Եվ որ իմաստություն չունիմ ու չեմ կարող այդ գիտությունս կործածել, ադիկա ոչինչ է, գիտակ, անոր համար ես միշտ կգսեմ եղբայրներուն և քույրերուն, թե մենք
բետքե Սուրբ Գիրքը գարտանք ամեն օր եւ ալ նույնիսկ ալ հոգուն Սուրբը մեզի գոգնե որ մենք հասկնանք մենք աբրինք մենք ինչպես որ օրը օր այսինքն մարդոց հետ շփվենք եւ ալ մարդոց հետ իմացնենք Աստծո սերը Ադիգա իմաս ադիգա ուրեմն գադեները ինձ ես չեմ գիտեր գադեները բաներ մը գելա մարդոց եւ այլն շուտով մը ինձ գուկավոր մեկ համարներ Սուրբ Գիրքեն չէ որ ինչու ադիգա ինչպես բահված է եւ այդ ժամանակը որ ինձ հոգվում Սուրբ գուզե օգնել որ իրենց ասեմ թե այս մասին եւ այդ մասին անորը մար խնդրեմ ադիգա կարեւոր է ինձ համար որ թե գսեմ դեր ինձ իմաստություն դուր Գիտեք թե, այսինքն մեր հայրերը, երբ որ թարգմանեցին Սուրբ Գիրքը, գիտեք որ թե առաջին գիրքը թարգմանված է Արագածը, չէ՞։ Այդիկա շատ կարևոր, այսինքն մեզի կարևոր է, ամեն գոմեն մեզի կարևոր է։ Եվ այսինքն որ մեր շնորհալին աղոտ մը գա, որ կսե իմաստություն դեր դուր իմաստություն ադիգա շատ կարևոր է ամեն գոմեն այսինքն ոչ թե միայն մենք իբր հասարակ մարդեր իմաստությունը կարևոր է մեր մինչև անգամ կարող եմ գսեմ քեզի մեր վեհապարին մեր հայրերուն մեր ղեկավարներուն մեր ամեն այսինքն որի քան եւ իմաստությամբ լեցվին իմաստությամբ իրենց ամեն բաները գադարեն այսինքն շատ կարևոր է գիտեսնաս Սողոմոն Սողոմոն տակավորը չուզեց ուրիշ բան, բայց ուզեց իմաստություն։ Ադիգա շատ կարևոր է։ Այսինքն մեզ համար, մեր կյանքին համար իմաստությունը հեզ է, իմաստությունը խոնար է, իմաստությունը հավատարիմ է, իմաստությունը արդար է, իմաստությունը ինչպես որ կսեն միշտ օգնական է, գուզե միշտ օգնե, չուզեր ասպես մեգումը, ինչպես որ կսեն սիլե զարգել, մենք կսեն կարապան անգլի, պանով, զարնե, գամալ բարի չեցնե, երբեք միշտ գուզե պարսացնե, միշտ գուզե ուժովցնե, միշտ գուզե կաչալերե, իմաստությունը այս է, չէ որ ինչու աստվածն է իմաստությունը, եվ անոր համար մեզի միշտ կաչալերե, հոգվով սրբով մենք կաչալարվինք, հոգվով սրբով մենք ուժ գարնենք եւ մենք մեր կյանքը առաջ կերտա։ Այնոր համար այսինքն մենք այն որ ինչպես որ կսեն բաբաս միշտ մեզի կաչալերեր, որ մենք Արագածը գարտայինք։ Այդիկա բզդիկ էինք և գարտայինք։ Եվ ես կսա գարտալ, և երդասարդներուն այն օրը, ասպես կցեզի, իչպես իմա ծեզի կխոսի, իմա դիկ խոսի, և կաչալերեցի, որ թե իրենք Արագածը գարտալ, և այլ Սուրբ Գիրքը գարտալ, չէ որ այդիկա շատ կարևոր մեր յանքի մեջ, որ թե ինչ որ սորվինը, բայց Սուրբ Գիրքը մեզ գարաշնորդի, մեզ իմաստություն և մեզ գարաշնորթ է մեր կյանքին մեջ։ Ուզեմ, ես պամը բիսեի մորցա ես իմա, բայց գներեք ընձի, բայց այսինքն շատ չեմ արներ, լավ, ուրեմն ուզեմ որ թե անոր համար գսեմ, որ թե մենք միշտ մեկ ու կաչալերենք, միշտ մեկ ու երբեք, այսինք չի գոտրենք, հարկ են բերք է մենք մեկ ու, իչպես որ մեր գադեները, իչպես որ կսեն angry, ինչ է, մորձա իմա angry, angry, պարգասա, շաշնորգալեմ, գպարգանանք մեկ են, գամալ, պամպասակնություն գնենք, ադիկա իմաստությունը չէ, ուրեմն ինչ գնենք, հոգուն սրբովը, որ գլեցվինք օր է օր, ես ամեն օր գուզեմ դեր, ամեն օր, ամեն առավոտ գսեմ դեր ընձի հոգվով սրբովը, բողոս առաքելը միշտ գսեմ ես ադիկա, որ թե
լեցվեցեք հոգով սրբով, այսինքն ամեն բան չի ադիգա, ադիգա իմ իպր ամեն հավատացյալ, որ մենք իր հոգով սրբով առաջնորդվինք եւ այլ հավատքով քալենք, մեր կյանքը Հիսուսինն է, Հիսուսին կպատկանի, ուրիշ մեկուն չէ, իմ չի պատկանի իրենցի, ես իրեն կպատկանեմ, ես ուրախ եմ եւ շնորհակալ եմ, որ ձեր հետ եմ լավ, այսինքն չեմ ուզել, որ շատ առնել ձեզ մեն, բայց քաչալերը մեկ բան, որ մենք հավատարիմ մնանք մեր դիրոջը, ինչ որ է լա, մեկ բան մնալ ուզեմ ասեմ, այսինքն, չէ թե բան է, այսինքն, ես շաբաթը անգամ գետամ երաբլուրը, եւ դժվար է, իհարկե մամային մամաներուն կտեսնամ, երբ որ իրենց դղաները, երդասարդները գուլան եւ կխոսին հետերնին, այսինքն դժվար է, դժվար է, գիշեցնեի մամաս, ինչպես աղբարս 21 տարեկան Պետրոս մահացավ եւ գիշեցուց ընձի, այսպես բաները գելա մեր կյանքին մեջ, բայց մեկ բան մգա, որ թե ցզիկ քաչալերեմ, երբ որ կարող եք նա հոնքացեք մեկ անցմը եւ այլ ցերքերնի թրեք մայրերուն, եւ միայն մի խոսեք, կարիք չկա խոսել, բայց դու կարող ձեր մի սրդին մեջ աղոթել իրենց համար, իրեն դանիքին համար, բայց ընդի շատ բան ռավ, գիտես նա սադիկա, եւ այլ այդպեսով իրեն բանրի այս մայրերուն դեսանը, մեկ մը, որ միայն մեկ տղա ունի, եւ հիշեցի, որ Եսայա մեջ, որ կսե, այսինքն մայրը, մայրին սերը շատ ուժով է, հետո կսե, մինչով անգամ, երբ որ մայրը մորնա, ես չեմ մորնար, այդիկա շատ կարևոր է, եւ այսպեսով խոսինք իրենց հետ, եւ միայն աղոթենք իրենց, եւ ուրիշ բան չեմ ուզել ասել, բայց միայն ուզեմ ձեր քաչալերը, որտե մեր Աստվածը հավատարիմ է, եւ միայն մենք հավատարիմ պիտի մնանք իրեն, եւ իրեն փառք եւ բադիվ իրեն անունը փառավորենք մեր կյանքին մեջ, ամեն։